2018 թվականի հոկտեմբերի 29-ին երեկոյան տուն վերադառնալուց մեծ ավտովթարի ենթարկվեցի։ Շատ վնասվածքներ էի կրել։ Վթարի ժամանակ անգամ 911-ից եկել էին, որ մեքենաս կտրում էին այդ վարորդի հատվածից, որովհետև հարված այդ կողմից էր եղել։ Չեն կարողանում հանել, ես աչ մասից եմ իջել։ Այդ ընթացքում շտապօգնություն կանչեցին, ինձ արագ տեղափոխեցին հիվանդանոց։ Երբ որ տեղափոխեցին հիվանդանոց, նկարեցին ամբողջ մարմինս, ասին, որ շատ ծանր ակո վիճակը, պետք է տեղափոխենք այլ հիվանդանոց։ Բժիշկները նայեցին, ասին, այդ մասնագետը, որ կա, այդ վնասվածքը, որովհետև վիզս էր կոտրվել, ամենածանր վնասվածքը, որ ունեի, դա վիզս էր կոտրվել, ասին, այդ մասնագետը մեկ այլ հիվանդանոցում է, պետք է քեզ տեղափոխենք մեկ այլ հիվանդանոց։ Տեղափոխեցին մեկ այլ հիվանդանոց։ Երբ որ իրանք եկան, նայեցին, տեսան, ասցին, գիտես, դա վիրահատության ենթակա բան չի, որովհետև քո վզի այս մասով մոտ 50 հատ մանր թելիկներ անցնում ու ավելի ներվերի հետ կապված։ Հնարավոր է, որ մենք ինչ-որ մի թելիկի կպնենք ու դու ամբողջ կյանքը դա հետևանք կմնա։ Ես ասցի, դե լավ, բա ինչ պետք է արվի։ Իրանք ասցին, 6 ամիս մենք ֆիքսատոր կդնենք, հետո 6 ամիս հետո կգա ստուգման, կհասկանանք, տեսնենք ինչ պետք է արվի։ Ես ասացի, իսկ եթե 6 ամիս հետո չլինեն արդյունքը, որ ակնկալում ենք, ասացին Աստված ոչայն, դու ամբողջ կյանքդ կմնաս հաշմանդամ։ Երբ որ վերակենդանացման բաժնից արդեն տեղափոխել էին պալատ, եղբայրներ եկան, յուղով օծեցին, աղոթեցին, անգամ ընկերները զարմացել էին, երբ որ եկան հիվանդանոց, հետո ինձ տեսնելու, ասում էին, գիտես չէ, երբ որ քո մեքենան տեսանք, իմացանք, որ դու մահացել ես արդեն։ Բայց ընկերներս, որ զանգել էին, իրանք մյուսներին հույսադրել էին, ասել են, չէ, Կարենն է մեզ զանգել։ Հաջորդ օրը, երբ որ բժիշկը եկավ տեսակցության, իհարկե արդեն սոված էի, ընկերներս, երբ որ եկել էին տեսակցության, շաուրմա էին բերել, դե բնականաբար սոված պետք է շաուրմա ուտեին։ Ասեց, «Այդ շաուրմա ես ուտում, ասեցի, այո, բա սոված չեմ մնալու, բժիշկ ջան»։ Անգամ զարմացել էին, թե ոնց ես մյուս օրը շաուրմա ուտում ֆիքսատորով, փառք Աստծո, Աստված իրականում հրաշք արեց։ Ոչ թե ես 6 ամսում լավացա, այլ ես 3-րդ օրը հիվանդանոցից դուրս գրվեցի։ 20 օր հետո այդ վզի ֆիքսատորը հանեցին։ 1 ամիս հետո, երբ որ ես գնացի հերթական ստուգման, բժիշկը, երբ որ նայեց, զարմացել էր իրականում։ Ես այնպես էի կանգնել, որ երբ որ ինքը գա, ես պատտվեի գլխով նայի իրան, ասում էր, պետք չի, մի պատտվեի։ Ես ասում էի, բժիշկ, իրականում Աստված հրաշք արա, ես Աստվածավախ մարդ եմ, ասում էր, Կարեն ջան, մենք էլ ենք ասում հավատում։ Ես ասում եմ, դե փառք աս, ուրախ եմ ձեզ համար։ Այո, կանչեց նույնպես մյուս իր կոլեգաներին, ովքեր էլի տեղյակ էին եղել այդ վնասվածքի մասին։ Ասաց, հիշում եք Կարեն, որ վիզը կոտրվել, ասում եմ, հա, հիշում ենք, ասում եմ, նայեք ոնց ա եղել։ Իրականում ասում են, գլուխդ այս կողմ տար, տեղափոխում ու փառք աս, ու այն ինչ որ անհնարին էր բժիշկների կողմից ամենակարող ասո համար հնարավոր էր։ Աստված հրաշք արեց, ու վիզը լավացավ, կոտրվածքներս լավացավ, տիրոջ փառքը երևաց։ Ես 1 ամիս 10 օր հետո նորից աշխատանք եմ եղել, ով տեսնում էր, ասում էր, «Բա դու ո՞նց ես գնաց», ասում եմ, «Աստված հրաշք արե»։ Ու շատ մարդիկ դրանով տեսան աստծո փառքը։ Փառք ամենակարող աստծո։